Հավանաբար դու հիմա պատրաստ ես բացանել քո սրտի դուռը Աստծո առջև, եթե այդպես է, կարող ես միանալ այս աղոթքին. Տեր Հիսուս, ես քո կարիքն ունեմ, փառք քեզ, որ իմ մեղքերի համար մեռար խաչի վրա. Ես խոստովանում և զղջում եմ իմ գործած մեղքերի համար. Ես բացում եմ իմ սրտի դուռը և ընդունում քեզ որպես իմ փրկիչ և Տեր. Փառք քեզ, որ ներեցիր իմ մեղքերը և հավիտենական կյանք տվեցիր ինձ. Դարձրու ինձ այնպիսին, ինչպիսին դու ես ուզում, որ լինեմ. Քանի որ ես դարձա քո զավակը. Ամեն։